Եթե կարծում եք մարդկային երևակայությունը սահմանափակ է, ապա այդ կարծիքը կփոխվի, երբ այցելեք Լիստ AM։ Այստեղ կարելի է գտնել այն, ինչից նույնիսկ պապական խորհրդանոցում չես հանդիպի։ Լիստի որոնումների ժամանակ կարող եք տեսնել օգտագործված զուգարանակոնք 15 000 դրամ։ Եթե ուզում եք ամբողջական լոգարանը հավաքել, հոգ չէ, օգտագործված վաննա 5000 դրամ։ Գուցե մատչելի ավարտեք վերանորոգումը, բայց հնարավոր է թանկ ավարտեք հիվանդանոցում։ Հիվանդանոց արագ տեղափոխվելու համար մեքենա է պետք, իսկ մեքենայի վրա պետք է գազ լինի։ Լիստում կգտնեք գազի բալոն մեքենայի համար, օգտագործված, գինը նշված չէ, անվտանգության մասին ոչ մի բառ գրված չկա։ Կենդանասերները հավանաբար չեն նկատել, որ այստեղ վաճառվում են օձեր՝ 120 000 դրամ։ Տարբեր ցեղատեսակներ կան, բայց մեկ լավ նորություն կա՝ թունավոր չեն և մարդամոտ են։ Քանի որ վաճառքի այս հարթակը միշտ սիրել է բազմաֆունկցիոնալ լուծումներ, այստեղ կան նաև դեղեր։ Օրինակ, երիկամների համար նախատեսված դեղ՝ 20 000 դրամ։ Իսկ ամանորին, որպեսզի ձեր պատրաստած ուտելիքներով ստամոքսը չվնասեք ու սկսեք ստամոքսի դեղ փնտրել, կարող եք գնել իջլի քյուֆտա, բլինչիկի լիստեր, եթե ծուլանաք փաթաթել, մսով փաթաթված ևս կա։ Կարևոր է նաև պատվերները նախօրոք անել, այլապես բլինչիկ չեք ունենա։ Իսկ աղցանների համար կանաչին 100 դրամ է։ Խանութ գնալ պետք չէ, պարզապես զանգում եք, հանդիպում եք, տեսնում ու վերցնում։ Ամանորի տրամադրությունը կապահովի ձմեռ պաբ և ձյունանուշ ծառայությունը։ Գիշերելու համար հագուստ ևս կա։ Գիշերազգեստներ, օգտագործված, նույնիսկ սովետական։ Այսպիսով, Լիստ AM-ից գնումներով կարող եք ապահովել ձեր տան վերանորոգումը, ամանորի սեղանը և տրամադրությունը։